Բարև ձեզ, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ բժիշկ Հայկ Մանասյանի հետ, բարև ձեզ, պարոն Մանասյան, վաղուց չենք հանդիպել, ինչպես սովորաբար սկսենք առողջապահական հարցերից, COVID-ի թվեր, թվերի աճ, պատվաստանյութ եւ այլն եւ կանք հանրային քաղաքական հարցերին, մասնավորապես ընտրություններին։ COVID-ի թվերը աճում են, ինչով է պայմանավորված այս թվերի աճը։ Ես հիշում եմ մեր զրույցների ժամանակ դուք անընդհատ ասում էիք իմունիզացված բարիեր, իմունիզացիաց բարիեր։ Այդ բարիերը կարծես թե ունեցանք, հետո երբ որ աճում էին, ասացիք թե պատերազմի ժամանակ իրար մարդիկ իրար հետ հանդիպում են նոր կոնտակտներ, հա, այդ զորակոչ եւ այլն եւ այլն, դա էլ անցավ։ Հիմա նորից աճում է, հիմա ինչով։ Հիմա էլ միտինգներ։ Միտինգները իրանց հերթին էլի նոր կոնտակտներ են, որոնք բերում են համաճարակաբանական վիճակի վատթարացման։ Սրանք իրանց հերթին էլի ստեղծում են իմունիզացված բարիեր, այսինքն աճից հետո նորից հանգում են գրանցում, եւ եթե ուրիշ օիններ չլինեն, ապա չի լինի եւ նոր ալիք։ Ուրիշ ինչ օիններ կարող են։ Դե օրինակ ձմռանը երբ հարցնում էին վերջացավ, այլևս չենք ունենա, ասում էի այո, այլևս չենք ունենա, բայց եթե ուրիշ օիններ չբերեն, ասում են օրինակ ինչ, ասում եմ չեմ կարող ասել։ Միտինգները եղան սկզբում ընդդիմության, այսպես կոչված միտինգներն էին, հետո միացավ նաև իշխանական միտինգները։ Այն դեպքում, երբ որ իշխանական միտինգները շատ ավելի մեծ մասշտաբ կապեց իրար, այսինքն հանրապետության հրապարակում միանգամից հավաքեցին Սյունիքից, չգիտեմ, Լոռու մարզից կամ այսպես բոլորովին, նույնիսկ պատերազմի ժամանակ, նույնիսկ զորահավաքային այդ շարժերի դեպքում սյունեցիները Լոռու մարզի ժողովրդի հետ առանձնակի չէին շփվում, օրինակ, ասենք, զինկոմիսարիատներում, հա, բայց այս դեպքում այս մարդիկ ենթադրենք կամ չգիտեմ Արարատի մարզից, Կոտայքի մարզից հավաքվեցին բոլորը հրապարակում եւ սա մի փոքր ավելի, այսպես ասած, նպաստեց, բայց ելի անելիքները, սպասելիքները նույնն է լինելու, չհաշված նրան, որ արդեն որոշակի առումով կարող ենք ասել, որ պատվաստանյութ կա։ Պատվաստանյութ կա արդեն Հայաստանի ներկրվել բրիտանա-շվեդական AstraZeneca ընկերության արտադրած պատվաստանյութի առաջին խմբականակը։ Ինչ կասեք այս պատվաստանյութի մասին։ Ընդհանրապես ոչ միայն այս պատվաստանյութի, այլ նաև մնացած պատվաստանյութերի համար էլ, ինչպես ամռանն եմ ասել, այնպես էլ կկրկնեմ։ Ժամանակը շատ կարճ էր, որակյալ եւ լիովին, ուրեմն անվտանգ պատվաստանյութ ստեղծելու համար։ Ժամանակը կարճ էր։ Բայց եթե տեսնեք ցուցումները, ինչպես է ուրեմն պատվաստանյութի ցուցումները, էպիդեմիոլոգիական վիճակը էական նշանակություն ունի, թե ինչքանով պետքա օգտվել այս պատվաստանյութից։ Այսինքն, եթե երկրում այդպես բուրըն համաճարակային վիճակ չկա, խոսքը Հայաստանի մեջ չի ընդհանրապես, ապա իհարկե ռիսկային է, շատ ռիսկային է այս պատվաստանյութից օգտվելը։ Եթե երկրում կա բուրըն համաճարակային վիճակ, որտեղ քրոնիկական հիվանդները եւ տարեցները ռիսկի խումբը այդքան էլ չեն հիմա կարևորում, թեև կարծես թե առաջինը պետք է բժիշկներին չէ կարևորը, որոնք շփվում են հիվանդների հետ բան, բայց քրոնիկական հիվանդները եւ տարեցները, եթե մեծ ռիսկի տակ են կորոնավիրուսից եւ դրա առաջացած բարդություններից ուրեմն փաստի առաջ կանգնելու ողբերգական հետևանքների, իհարկե գերադասելի է պատվաստանյութից օգտվել, իմանալով, որ ելի լինելու են օրինակ մահացու ելքեր, բայց ոչ անհամեմատ, ոչ այնքան ուրեմն մեծ ծավալով, որքան որ կլինի բարձի թողի վիճակում։ Այսինքն ռիսկի խմբերի համար կրկնենք քրոնիկական հիվանդներ, տարեցներ։ Քրոնիկական հիվանդներ, տարեցներ։ Անկամ ես ուրեմն պրոֆեսիոնալների ոստիկաններ երիտասարդ կոնտինգենտին այդքան չեմ այս դեպքում կարևորում։ Վրաստանում էլ եթե դուք տեսնեք բարդությունները երբ եղավ, այս դեղի հետ կապված երկու դեպք էր, եթե չէ, որը մեկը մահացու ելքով եղավ, բարդությունը բուժաշխատողների շրջանում պատվաստումները, որ արել էին, բուժքույր էր մահացել եւ միտեղ էլ բարդությունը կար, բայց կարծեմ չէր մահացել, բայց համենայնպես էլի վատացել էր։ Այսինքն սա կախված է երկրում համաճարակաբանական վիճակով։ Ավելի մանրամասն թող համաճարակաբաններն ու ինֆեկցիոնները իրանց վրա պատասխանատվություն վերցնեն եւ հայտարարություն անեն։ Ավելի պատասխանատու լավ կլինի, որ ոչ թե առողջապահության նախարարությունը կամ քաղաքական մարմինը հրահանգներ կամ բաներ ասի, այլ ժողովրդի հետ խոսեն պրոֆեսիոնալները։ Դրանք ամբիոններն են։ Դրանք, չգիտեմ, առանձին ինստիտուտների են, թա գիտությունների ակադեմիկոսները թող վեր կենան, իրենց վրա պատասխանատվություն վերցնեն, ինչը չի արվել այս մի տարի։ Այս մի տարի քաղաքական գործիչները, մենեջերները, բիզնեսի եւ փողից հասկացողները վեր են կացել
ինչ ասես հայտարարել են, ինչ ասես խոսացել են։ Բայց չեն գնացել պրոֆեսիոնալների դուրը, թե եկեք մեզ խելքրատեք ոնց վարվենք։ Թող այս անգամ գնան պրոֆեսիոնալների դուրը, պրոֆեսիոնալներն հավատացնում դες ոչ ոք հենց այնպես իր պատասխանատվություն չի վերցնի, պակաս հետազոտված, պակաս ապացուցված, ինչ որ բանը ավելի լավ ներկայացնելու։ Հենց ինձ հարց եք տալի, ասում եք, պատվաստանյութի համար ինչ կասես։ Կասեմ այն, որ եթե մարդը պետք է մահանա ենթադրենք կորոնավիրուսի բարդությունից, ավելի լավ է 10 այդպիսի մահը կանխելու համար, կներեք, այսպես կոպիտ հաշվար կարող, բայց 10 այդպիսի մահը կանխելու համար մի հատ վակցինայի բարդությամբ մահ տանք։ Եթե կարող եք դրանով 10 մահ կանխել, կոպիտ, միգուցե էմոցիոնալ առումով գրեհիկ, բայց պրոֆեսիոնալ առումով շատ պրագմատիկ լուծում ասա։ Հասկանալ է, իսկ հիմա ինչպիսին է իրավիճակը, այս թվերը ինչի մասին են խոսում, տենդենսները, միտումները ինչի մասին են խոսում, հնարավոր է, որ ձեր ասած այդ համաճարակային իրավիճակը լարվի եւ ունենա արդեն քաղաքական հետևանք, այսինքն այնքան լարվի, որ արտակարգ դրություն ընտրությունների հետաձգում։ Հնարավոր է, բայց այս պահի դրությամբ ճիշտ հակառակ տենդենսն եմ տեսնում, այսինքն միտինգները, հանրահավաքները շարունակվում են ի հեճուկս։ Հետո էլի պիտի շարունակվեն, ավելի պիտի շարունակվելու են եւ եթե ինչ որ բան էլ լինի, օրինակ ինչ որ բողոք կամ բան լինի, երևի թե ասելու են չեք ուզում, գնացեք պատվաստեք, ինչ եք ուզում։ Պատվաստություն ներմուծել ենք, չես ուզում վատ լինի, գնա պատվաստի, ինչ ես ուզում, ես միտինգն եմ անում։ Հա։ Այս կոպիտ ասած։ Իսկ միտինգները պիտի լինեն նախընտրական շրջանում։ Իսկ թվում է այսպեսի մի բան է լինում։ Վերջին հաշվով կարելի է ընտրությունները կազմակերպել այնպես ինչպես որոշակի երկրներում այդպեսի փորձ կա ընտրությունները հերակա են։ Դե հիմա մենք այս հնարավորությունը ես չգիտեմ, դուք այդպես ասում եք, բայց միգուցե մեկ էլ գա հունիս ամսին, ասեն գիտեք ինչ կա, այ լավ կլինի օգոստոս ամսին անենք, այսպեսի եղական չգիտեմ, հոկտեմբեր տեղափոխենք, այս մեթոդով, այսպեսի բաներ կարող է, այսպես բաներ ակնկալում եմ, բայց այն որ ասենք ընտրություն քաղաքական լուրջ հետևանքներ կունենա, չեմ կարծում։ Լավ։ Հիմա կանք ընտրություններին սովորաբար այս օրերին քննարկում են, հա, իշխանությունը, ընդդիմությունը, ով ինչ շանս ունի Ռուսաստանի համարով է ձեռնտու եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ այս ամեն ինչը այս հարցերի փունջը մի կողմ տնել եւ երկու կարևոր խնդրի անդրադառնալ, որոնք կարծում եմ նշանակություն ունենան, ազդեցություն կունենան հանրային տրամադրությունների վրա։ Արցախ եւ հայ-թուրքական հարաբերություններ։ Արցախի մասով գիտենք, որ Արցախի հարցը միշտ եղել է ներքաղաքական զարգացումների ուղղորդիչ կարևոր նույնիսկ վճռորոշ գործոն։ Հայաստանում իշխանությունը ձևավորվել է ամենասկզբից, հա, անկախ Հայաստանի իշխանությունը ձևավորվել է Արցախի հարցով, իշխանությունը հերացել է Արցախի հարցով պայմանավորված առաջին նախագահ, երկրորդ, երրորդ նախագահները իշխանությունը ստանձնել են, պահպանել են, պահել են, փոխանցել են պայմանավորված Արցախի հարցով եւ այդպես մինչև հեղափոխություն, մինչև այս նոր իշխանությունը, որ հեղափոխությունն էլ ինչու՞ չէ, հեղափոխությունն էլ պայմանավորված է Արցախի հարցով։ Պայմանավորված է, կարելի է վիճել կամ չվիճել, բայց ամեն դեպքում օրակարգը ուրիշ էր, հա, այդ Արցախի հեղափոխության արժեքներն էին, ոչ թե Արցախը։ Նույնիսկ հայտնի հայտարարությունը, որ իշենք, հեղափոխությունն ավելի կարևոր է քան Արցախը եւ այլն։ Հիմա բայց այն ինչ եղավ այս իշխանության ժամանակ։ Պարտություն եւ Արցախի նման վիճակ։ Սա շահեկան է նախկինների համար եւ բացասական հանրային տրամադրությունների մասով ներկա իշխանությունների համար ինչ ազդեցություն ունի ընդհանրապես։ Եկեք չմասնավորեցնենք։ Եկեք թայֆաների շահերից չխոսանք։ Եկեք ընդհանուր մի քիչ ավելի գլոբալ նայենք։ Ես անգամ գլոբալ նայելիս այնքան եմ վերացարկվում ներկայից ու այս ճղճիմից, որ անգամ չեմ ուզում դերերի բաժանեմ, ամձերը բաժանեմ իրարից, Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Լևոն։ Ես նայում եմ, ենթադրենք մի հոգի էր։ Ծայրից ծայր process-ը մի գծի պես ես նայում։ Ու նայում ես թե այդ գիծը ինչպիսի ուրեմն փոփոխությունների է ենթարկվում, հա, որոշակի ինչ որ թվականներ, երբ որ իշխանությունը իբրև թե փոխվեց մեկից մյուսին, բայց որ այսպես մի գծով ես նայում, ավելի ամբողջական է ինձ թվում է պատկերն երևում, ավելի ամբողջական։ Դու մի գծով երբ որ նայում ես, դու կարող ես կարդաս հստակ միտք։ Երբ որ կտրտում ես այդ գիծը, Սերժ Սարգսյանի գիծը այսքաններ, այսքանը Նիկոլ, այդ դեպքում միտքը աղավաղվում է։ Եվ ո՞րն է այդ միտքը։ Եվ այսպես ուրեմն երկու բառով, հա։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր պատերազմ է լինելու։ Եթե դուք ասում եք, չէ, հողերը չենք տա, պատերազմ է լինելու։ Այդ խոսքի եւ պատերազմի միջև անցավ 20 տարուց, հա, ավելի, հա, 20 տարուց, 25 տարի մոտավորապես 24 տարի անցավ։ Դե չնայած 16 թվականը եթե հիմք ընդունենք, ապա 19 տարի անցավ։ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում էր,
ու Լևոն Տեր-Պետրոսյանը հիշում եք մենք խոսում ենք գաղտնի թղթապանակի մասին, որը դրված է այնտեղ, որ գիտի պետության առաջին դեմքը, մյուսները չգիտենք։ Այսինքն միշտ պետության առաջին դեմքը ունի մի գաղտնի ինֆորմացիա, որի հիման վրա եզրակացություններ է անում, խոսք է ձևակերպում, որը չգիտենք մենք, շարքային քաղաքացիներս, որ լսում ենք այդ խոսքը։ Այդ գաղտնի ինֆորմացիան տիրապետում են բոլոր առաջի դեմքերը։ Եվ հետեւաբար եթե մի բան ուզում ենք իմանանք այս ամեն ինչի մասին ճիշտ վերլուծում, մենք պետք է առաջի դեմքերի բոլոր խոսքեր, հարցազրույցներ, ելույթներ հատիկ վերլուծենք։ Եվ այդ հատիկ վերլուծելուց մի ընդհանուր բան կա։ Ասեցիք ոչ լինելու է պատերազմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր ինչու։ Միջազգային հանրությունը եկել է ընդհանուր հայտարարի, որ Ադրբեջանի կազմում է լինելու Ղարաբաղը։ Դա շատ հպանցիկ էր ասվում, բայց դա հստակ ասվել է։ Հա, չէ, ինքը մոտարապես ոնց էր ասում, ես էլ հպանցիկ եմ ասեմ ոնց ասում, նույնիսկ ես ասեմ, որ հարցազրույցի ժամանակ ոնց է ասում։ Ինքը սենց էր ասում։ Լղիմը մարզ որպես ինքնավար մարզ այլևս Ադրբեջանում չկա, ջնջվել է դա։ Հիմա եթե մենք կարողանանք լղիմը վերականգնել, դա արդեն իսկ հաղթանակ է։ Սենց էր ձևակերպում։ Մոտարապես ասում էր լղիմի կարգավիճակի հարցը, քանի որ համաձայնություն չկա, եկեք համաձայնություն ձևավորենք անհամաձայնության մասին, այսինքն համաձայնենք, որ այս հարցում անհամաձայնություն է։ Թողնենք միտում, մնացած հարցերը լուծենք։ Ասում էր եկեք հողերը տանք, եթե տենց պետք է ուրեմն հատիկ ասենք, ես գլոբալ վերջ եկեք հողերը տանք, գրավյալ կամ ազատագրված տարածքները տանք, կարգավիճակի հարցը հետո կխոսենք։ Ասում էին այ ընկեր, հետո էլ կարգավիճակը մենք այսօր երաշխիքով ենք կարգավիճակի հույս պահում։ Հետո ով է կարգավիճակը բանատեղ դնել։ Ինքը ասում էր այսօր էլ կարգավիճակը բանատեղ դնող չկա։ Խելոքներ, կարգավիճակը վաղուց որոշված է։ Դա պիտի լինի Ադրբեջանի կազմում, որտեղ ինքնորոշման իրավունքը ստորադասվում է սահմանների անձեռնմխելիության տարածքային ամբողջականություն։ Լավ։ Այս Լևոն Տեր-Պետրոսյանը միշտ ասում էր։ Վանո Սիրադեղյանի հարցազրույցն եմ լսում, որտեղ Վանո Սիրադեղյանը հատ պատմում է, թե ինքը ենթադրում է, որ Ռոբերտ Քոչարյանն է տալու հողերը։ Այս նախակետից, նախադրյալից ելնելով ասում էր պետք է ուժեղ ընդդիմություն, որտեղ ինքը գիտեր այսօրվա ճգնաժամը։ Վանո Սիրադեղյանը այսօրվա ճգնաժամը հատիկ նկարագրում է եւ լուծումներն առաջարկում, ստվերային կառավարություն, բոլոր եւ այդ նոր ընդդիմությունը գա այսօրվա արդեն հյուծված կառավարությունը պետք է գա նոր ընդդիմությունը որպես կառավարություն եւ երկիրը ղեկավարի երկիրը տարի։ Ունդեղ երկար բարակ խոսում է բաների մասին, գործակալական ցանցերի մասին, հատուկ ծառայությունների կողմից աղբատակված, բոլոր ոլորտները իշխանությունից միջև հասարակական կազմակերպություններ ամենուր ներթափանցած տարբեր երկրների կողմից հատուկ ծառայությունների, հատուկ գործակալների մասին, այս ամեն ինչի մասին Վանո Սիրադեղյանը այն գլխից ասում է։ Այսինքն, եթե այս գիծը, այսպես չկտրտենք մենք Ռոբերտ Քոչարյանի մասնիկը առանձին, Սերժ Սարգսյանի մասնիկը առանձին, Նիկոլ Փաշինյանի, բերենք բոլորը կպցնենք, հստակ կարդացվում է։ Տարբերություններ կային, չէ՞ որոշակի այդ մասնիկների միջև։ Տարբերություն չկան։ Ինչպես չկան։ Որտեղ է տարբերությունը։ Ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի ասած եւ Ռոբերտ Քոչարյանի Տեր-Պետրոսյանը ավելի բաց է խոսում, ավելի զուսպ եւ ավելի հակված է, քիչ ուրեմն, այսպես ասած, մուտիլովկաներ անելու։ Սերժ Սարգսյանը մեծ հաճույքով լիքը մուտիլովկաների է հակված իր ձևակերպումներում։ Ընդհանրապես սա է տարբերությունը, որ վերցնում ես բուն ասելիքն ես նայում, բուն։ Սերժ Սարգսյանն էլ հստակ ձևակերպում է։ Մենք պիտի կնքեինք պայմանագիր, Արմուզին տված հարցազրույցը։ Պետք է կնքեինք Ալիևի հետ մի պայմանագիր, որում մեր ցանկությունների նվազագույնը չէր իրականանալու։ Ցանկությունների նվազագույնը Արցախի անկախությունն էր, որտեղ հանրաքվեի հարցը ձևակերպվելու էր Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում։ Այն պահը, որ հանրաքվեի լինելու, որտեղ ցանկացած ձևակերպում կարելի է տալ քննարկման դնող հանրաքվեի դվող հարցի համար, այդ ցանկացած ձևակերպման պահ հանվում էր։ Նույն Սերժ Սարգսյանն ասում էր Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Երբ էր ասում, չէ, նայեք, միտքս հասկացեք։ Այդ դրանում եմ ասում, Լևոն Տեր-Պետրոսյանը շիտակ է խոսում, Սերժ Սարգսյանը փորձում է մանևրել, չնայած եւ ասում է իրականությունը, հասկանալով, որ վերջ առաջ թղթերը կարող է գաղտնազերծվեն, ու իրեն ասեն արի տեսնեն։ Դու չէի ասում Արցախ Ադրբեջանի կազմում, ասում է հա, բայց ես չեմ ստորագրել, չէ՞։ Ես դա հայտարարել եմ, երբ որ իսկ կանչում էին հարցաքննության։
Կանչում էին հարցաքննությամբ, այդպես բղավում է Արցախ Ադրբեջանի կազմում։ Իսկ ընդ բանակցությունների տեղը պայմանավորում են երրահարկ այսպիսի կոմբինացիա։ Ալիևի հետ պայմանագիր են կնքում, որտեղ Արցախի հարցը այլևս անկախ Արցախ Ադրբեջանի կազմից դուրս չենք կարա մենք պնդենք, որտեղ մեր նախագահը պատրաստվում է ստորագրելու։ Վերևից համանախագահները հայտարարություն են անում, որը որևիցե իրավականություն չունի, բայց հայ ժողովրդի համար հետաքրքիր կուտ է, որ մենք սուս մնանք հողերը տալուց հետո 5 ռայոն կլինի, 3 շրջան կլինի, դա էական չի, թե 7 շրջան։ Մակն էլ ինչ-որ բանաձև էր ընդունելու, որը չգիտեմ ես ինչ պիտի տար, երբ որ մարդիկ 4 բանաձև կար, հայերը զորքերը պետք է հանեն այդ գրավյալ տարածքից, հայերը չէին հանում, որ 4 բանաձևը կոպեկի արժեք չուներ հայերի համար։ Հիմա ինչի պետք է հանգած այդ բանաձևը լիներ ու դա արժեք ունենար ենթադրենք Ադրբեջանի համար։ Այսինքն այսպիսի խաբեբայություններով, բազմահարկ աճպարարություններով մի բան էին մեզնից թաքցնում։ Ժողովուրդ ջան, դուք միշտ պատրաստ եք այս հարցում զոհվելու։ Բայց մենք վերջին հաշվով Ղարաբաղը չենք կարող անկախություն ստանանք եւ մենք տանում ենք ինչ որ միջանկյալ Ասեցիա Աբխազիա վիճակի։ Դուք ներողություն մինչեւ Ասեցիա Աբխազիա այդ կարգավիճակը դուք համատություններ բերեցիք Լևոն Տեր-Պետրոսյան եւ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյանը բար։ Ռոբերտ Քոչարյանը շատ ավելի այսպես ստվերային եւ իր մտքերը շատ ավելի փակ է պահել եւ դեռ Ռոբերտ Քոչարյանի հետ կապված ավելի հստակ խոսալ հնարավոր չի։ Չէ, դա Քիրեստի մասին կոնե պահայտ։ Մի բան կարելի ասել, որ Ռոբերտ Քոչարյանը գնում էր հարցի արմատական լուծման, հիմնվում եմ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքի վրա, մեղրու միջանցքը, մեղրու շրջանը, ամբողջ շրջանը Լևոն Տեր-Պետրոսյանը այդպես ասում, եւ ես չեմ կարծում, թե Լևոն Տեր-Պետրոսյանը խափում է։ Մեր ժողովուրդը, որ ընդհանրապես գիտական քննարկումների այդքան ծանոթ չի, հա, ժողովուրդը հիմնականում բամբասանքներով է, չէ, բայց եթե գիտության գինական քննարկում ես անում, դու չես քննարկում գիտնականի անձը, ով փաստ է բերում։ Դու նայում ես փաստերին։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում է, որ ուզում եմ հեսա լիքը մարդ խոսի, Լևոն ով է որ տես բան ասում, հա։ Թաղեմ դրա ազիզը, խոսքից էս բան կա չէ՞լի։ Ասում է, որ մայրու շրջան էինք հանձնում եւ մենք մեկ եւ նույնիսկ զրկվում էինք իրանական սահմանից, ինչը ինչ թվում է մեր համար կենսական է։ Այսինքն անատոմիայի այս տեսակ փոփոխությունը փոխարենը ստանում էինք լղիմը միջանցքով կապված Հայաստանի միացյալ Հայաստան Ղարաբաղ լղիմի սահմաններով փոխարենը սա էինք ստանում, եթե Ադրբեջանը համաձայնվեր, Ադրբեջանը չհամաձայնվեց։ Այսինքն Ադրբեջանը դարձյալ չհամաձայնվեց։ Չնայած այստեղ էլ դժգոհություն կար այդ այնպես չէ որ Հայաստանում, ախր որովհետև այստեղ երբեք իրականությունը չի ասվել։ Մեզ ինչ են ասել, ասել մենք գրավեցինք, հեսա շարունակելու ենք գնանք, այս կողմից հասնելու ենք Բաքու, այն կողմից գնալու ենք հասնենք միջերկրական ծով։ Լավ, հիմա այդ ամբողջ գիծը նկարագրեցինք, բայց արդյունքում ունենք այն ինչ ունենք։ Ինչ ունենք արդյունքում, եկեք միատեսի ես էլ հասկանամ։ Ինչ ունենք։ Եթե մենք գնում ենք դրանից, որ մենք հեսա ծովից ծով Հայաստան ունենայինք, բայց Նիկոլն եկավ այս ամեն ինչը sense փչացրեց, այդ դեպքում հերոս դավաճան, ուրեմն այս պրիմիտիվ բաներ ընկալումների մեջ բավականին մոլորյալ վիճակում ենք հայտնվում։ Բայց եթե մի հատ վերարժևորում ենք այս ամբողջ ընթացքը ու նայում, որ մի րոպե մենք փաստորեն ծովից ծով Հայաստանի ճանապարհին չէինք ամենևին, ճիշտ հակառակը։ Նիկոլ Փաշինյանը եկավ մտավ բանակցային գործընթացի մեջ, միտեղ որտեղ իրան ասում էին ապեր ջան, ուրեմն այնտեղ մենք արդեն համաձայնվում ենք ստորագրենք մի փաստաթուղթ, որտեղ հանրակրվեն լինելու է Ադրբեջանի սահմանադրությանը չհակասող, որտեղ մեր ցանկությունների նվազագույնը, ցիտում եմ Սերժ Սարգսյանին բառացի, ցանկությունների նվազագույնը չէր իրականանում։ Այ հիմա դու պիտի դա շարունակես ստորագրել ու ժողովրդին բացատրես, թե խի սենց եղավ։ Մենք քեզ այնտեղ ստրախովկի կարել ենք, համանախագահները այնտեղ հայտարարություն կարեն, ոչ ոք չի իմանա, որ դու ստորագրել ես։ Փաշինյանն ասաց չի։ Փաշինյանն ասաց, այդ կետ ենք հասել մենք բանակցություն։ Ասին հա, այդ կետում ենք գտնվում։ Հիմա ես դիմում եմ մեր ժողովրդին։ Թող մեկը վեր կենա, ասի ես այդ կետից կշարունակեի։ Եվ քանի տոկոսը Հայաստանի Հանրապետության Արցախի քաղաքացիներից իրենց սեփական կետից չէին սկսի այս կետում հայտնված բանակցային գործընթացը։ Թող ինձ ազնիվ պատասխան տան։ Ես կսկսեի սեփական կետից։ Էս ինձ համար ուտելու բան չի, էսի մարսելու բան չի։ Այսքան տարի գալ ու վերջում գիտեք ինչ կա, ստորագրում ենք Ալիևի հետ մի պայմանագիր, որտեղ հանրակրվեյա դրվելու մի հարց, որտեղ Ադրբեջանի տարածքային անձեռնխելիությունը
ավելի բարձր Լավ, բայց եթե արդյունքում ունենք այն, որ սեփական կետից սկսելը բերեց ավելի վատ սեփական կետից սկսելն էլ արդեն այնտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը դիագնոզը տվել է, եթե դու սեփական կետից սկսած տղա ջան, պատերազմա լինելու կամ սանկցիաներ։ Հա։ Երկու ձեռքով դու հանձնվելու ես մեկը։ Լևոն Տեր-Պետրոսյանը 100 անգամ զգուշացրել է։ Դե հիմա Նիկոլ Փաշինյանը հիմնականում դրա համար էր մեղադրում, որ սեփական կետից սկսելը բերեց արդյունքի, որը ավելի վատն էր, քան թե այն կետներ, որից սկսել էիր։ Բայց ոնց մի րոպե ավելի, այսինքն Ադրբեջանի կազմում Ղարաբաղը դա ավելի լավ տարբերակ է, քան թե Ղարաբաղը Ռուսաստանի կազմում։ Չէ, եթե մենք տալիս էինք կետով 7-ը, հիմա տալիս ենք ավելին, քան 7-ը։ Տվել ենք։ Եվ այդ հարցը 5-ին 7-ին չի։ Հարցը 5-ին 7-ին չի, եթե այն տակը մնացածն էլ Ադրբեջանի կազմում է։ Կոմանիշ տարբերություն 3 ռայոն ես գլխից տվել, մի ռայոն թե 7 ռայոն։ Տակը մնացածը դու ստորագրում ես, որ լինելու է Ադրբեջանի կազմում, կոպիտ ասած։ Կոմանիշ տարբերություն ես գլխից քանի շրջան ես տվել։ Տարբերություն կա, իմ համար չկա։ Բայց տարբերություն չկա, տարբերություն կա, եթե պատերազմի գնով ես քանի շրջան եմ պահում, ոչ ադրբեջանական, նու ոչի չարյաց փոքրագույն է, թող լինի ռուսական, բայց չլինի ադրբեջանական, որտեղ եթե դա ռուսական է, դա վերջ առաջ հայկական պետություն։ Հիմա դա ունենք, ոչ ադրբեջանական, ինձ թվում է հիմա մենք դա ունենք, ինձ տենց է թվում, ու հերիք չի մենք ունենք մի մնացած մաս, որը ռուսական է, Եվ գնալով շատ ավելի է ռուսականանալու դա։ Դա դառնալու է լրիվ ռուսական, բայց լրիվ հայկական բնակչությամբ։ Ինչու՞։ Որովհետև Ռուսաստանը դա որպես մահակ պահելու Ադրբեջանի գլխին, ու ասի տես, որը թպրտացիր, դա արդեն իրանց մեծ տնտեսական եւ այլն։ Այն օրը հայերը գալու են Հադրութը ազատագրելու։ Դա կլի 10 տարի հետո, թե 110 տարի հետո։ Իմացի, հայերը ստեղ սպասում են Հադրութը ազատագրելու։ Դրա համար էլ Հադրութը դու կպահես քո մոտ, բայց միշտ կհիշես, որ դա քոնը չի։ Դա է ժողովրդի, նա ով պետք է գա դե ազատագրի։ Որպեսզի Հադրութը գնան ազատագրելու, ու դեպի հայերը ապրեն։ Այսինքն ոչ թե խնդիրը լուծել, այլ կառավարել։ Ահա, ընդհանրապես Պուչուրի խեղճ ու կրակ ազգերն ու ժողովուրդները գնում են խնդիրների լուծման աշխարհում։ Լուծենք շուտ ցաղ հարցերը փակենք, վերջացնենք, հանգիստ նստենք։ Տես բան չկա, հանգիստ չես նստելու։ Նժդեի ասած, երկիրները կամ ժողովուրդները կամ պատերազմում են կամ զինանոստերում պատրաստվում են պատերազմի։ Չկա տես բան դու հարցերը լուծի վերջը։ Հարցերը լուծել նստել ես, մեկը գալու է քո փայը տանի։ Դու միշտ կռիվ պիտի տաս կամ ձեռք բերելու համար, կամ ձեռք բերածը պահելու համար։ Որովհետեւ դու մի բան ձեռք ես բերել, այդ գալու են տանելու դա։ Միշտ դա գալու են տանելու։ Դու միշտ պիտի պատրաստ լինես կռիվ տալու։ Ու սենց է, դրա համար պետություն ունենում է պաշտպանության կարա համակարգ։ Դրա համար եվրոպական ամենաապահով երկրներն անգամ կամ ունեն բանակներ կամ գտնվում են ինչ-որ ալյանսի մեջ, շատ հզոր ռազմական։ Լավ, Արցախի մասով խոսեցինք, իսկ էս հայ-թուրքականի կապված վերջին հայտարարությունները։ Հաջորդ հարցը։ Ես ինչքան որ նայում եմ, Ղարաբաղը միշտ մեզ կաշկանդել է, որպեսզի մենք դեպի արևմուտք շարժանենք, որովհետև Ղարաբաղը պահելու, այսպես ասած, գարանտը ռուսական բարեհաճությունն է, որովհետև Ամերիկա, Անգլիա, նրանք ասելու են Ղարաբաղը Ադրբեջանինն է ու վերջ։ Իսկ Ռուսաստանն ասում է Ղարաբաղը իմն է ու վերջ։ Մենք այս երկուսի մեջ էինք ընտրում ու այս երկու չարիքի մեջ ոնց հասկանում եմ ընտրեցիք, դրա համար Ռուսաստանը Նիկոլին ընդունեց, դրա համար Նիկոլի սեփական կետը միջև վերջ պահեցին, այստեղ Նիկոլին չեն թողում, որ միջև հիմա որևիցե մեկը նեղացնի։ Հասկացեք, որ Նիկոլը վերջին աշով Ղարաբաղը տվեց ռուսներին։ Իսկ եթե դա տես չարվեր, ավելի իմ կարծիքով ավելի վատ տարբերակ է, թեև այստեղ այդ վատը պետք է ասած զգուշ ասել։ Միգուցե մենք չունենայինք այդ զոհերը։ Բայց դա էլ է հարց, այդ զորքը կնահանջեր հենց այնպես հրամանով։ Որովհետև 16 թվականի ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ զորքը չնահանջեց։ Զորքին ասում են թուրքը մտնում է այս կողմ են կողմ, ժողովուրդը հավաքվե գնում է սահման։ Արդյոք մենք նահանջելու էինք։ Արդյոք չէ լինելու ներքին քաղաքացիական պատերազմ։ Արդյոք մենք այդ 5000-ը չէինք զոհելու Երևանում, տարբեր քաղաքներում, այս պետք է հաշվի առնել։ Այդ օրը, որ Սերժ Սարգսյանը կամ Նիկոլ Փաշինյանը գալու ասել, ուրեմն այսպես դուրս են գալիս այդ շրջաններից, հանձնում ենք ինչի դիմաց, այնտեղ նախագահները հայտարարություն են արել դրա դիմաց։ Արդյոք դա չէր դառնալու քաղաքացիական պատերազմ։ Արդյոք զորքը չէր պահպանվելու, նրանք էին վրա գալու, ներքաղաքական անկայունություն,
Այս պետք է հասկանալ, որ դա չեղավ, այդ չարիքը մենք չենք տեսել։ Մենք համեմատում ենք պատերազմը խաղաղ ժամանակների հետ, բայց երբ որ այս դիսբալանսը սկսեր, մենք գիտենք ինչ է լինելու, չգիտենք։ Հիմա եղավ ինչ եղավ, դա դեռ տեսանք ինչ է եղել։ Երկրորդ հարցը, որ եթե չկա Ղարաբաղի հարց, հազար ներողություն, բայց փաստացի Ղարաբաղի հարց այս պահին Հայաստանի դեմ դրած չի։ Դա արդեն Ռուսաստանի հոգսն է։ Նախ Ղարաբաղի հարցը միջև ավարտելը ասեմ, որ այստեղ Ղարաբաղը որպես պետություն, պետականություն, ես կարծում եմ, որ Հայաստանից հզոր պատժկա պետքա լինի։ Առաջին, օրինակ Ռոբերտ Քոչյանը պետք է գնան դե նախագահ։ Հետո դեռ սկսեն բանակաշինություն եւ այլ։ Այդ պուճուր տարածքի վրա հնարավոր է։ Թեկուզ ռուսական հովանու ներքո, բայց զուտ հայկական։ Զուտ հայկական, Ռուսաստանին էլ է ձեռնտու որ դա լինի զուտ հայկական, որտեղ դա եթե չեղավ հայկական, այնտեղ եղան կոպիտ մալականներ։ Եթե չեն կարա դա ասել, մալականները ինչի են մի օր Հադրութը ազատագրելու համար գրող կազմակերպում։ Ու իսկ եթե գրող եղավ դեպի Հադրութ, այդ գրողը գնալու է մինչև Արազ։ Սա շատ լավ է հասկանում Ադրբեջանը, դրա համար ասեց, ես Ալիևը պատերազմի ժամանակ, ես իմ հոր ճանապարհով եմ գնալու։ Ալիևը պրոռուսական ճանապարհ էր ընտրել։ Ես իմ հոր ճանապարհով եմ գնալու, այսինքն պրոռուսական ես իսկ կպահեմ։ Բայց վաղը երբ որ Ալիևը չլինի, չգիտեմ, Դոդաևը ենթադրենք, ու նա ասի, չէ, ես ուրիշ ձև եմ պահելու, ասում են լավ ես մտածեն Գերջան։ Մենք ստեղ հələ Հադրութ ունենք գրավելու, խաբար, այս ժողովուրդը կատաղած, զարգացած, զինված սպասում է այդ օրվան։ Արդեն դրոններով, արդեն անօթաչուներով։ Մի խոսքով, եթե Քոչարյանը կամ այդպես մի հզոր անհատ, որը Ռուսաստանում մեծ հարգանք է վայելում ընդունելություն ունի, մի փոքր Ղարաբաղի վրա սկսի պետականություն հավաքել։ Դա բավականին հետաքրքիր բան է դառնում։ Հայաստանն էլ էստեղ արդեն, այսպես ասած, խնդրի այլ ինքը գնում է դեպի արևմուտք, սկսում է մանևրել դեպի արևմուտք։ Իսկ Թուրքիայի մասով հայտարարությունները դրա վկայություն են։ Ախր Թուրքիայի մասով հայտարարությունների հետ կապված ես պետք է ասեք այս հայտարարությունը ես դրան առանձին իմ գնահատականին պատկերացումն ասեմ, բայց ընդհանուր դեպի Թուրքիա շարժը նույն դեպի արևմուտք շարժն է։ Այդպես եմ նայում։ Հակառակը ավելին դեպի Թուրքիա շարժը կարա շատ ավելի ես այդպես եմ պատկերացնում, կարա շատ ավելի հետաքրքիր խաղի հնարավորություն բացի։ Ու այստեղ անդադ նայեք խաղը, էլի նայեք որպես պետությունը սուբյեկտ, որը խաղում է, որը խնդիրները կառավարում է ոչ թե լուծում։ Օրինակ ցեղասպանության հարց են դրել, չէ՞։ Մենք ասում ենք ցեղասպանությունը ճանաչի նոր, թե հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ասում մենք առանց նախապայմանների պատրաստ ենք հարաբերությունների։ Թե բոլոր նախագահների ժամանակ։ Այսինքն մենք նույնիսկ այդ նախապայմանը չենք, ցեղասպանությունը պիտի ճանաչես։ Այն մյուսներն այնտեղից ասում են ես հայրենասեր տղա եմ, բայց ցեղասպանության հարցը եղավ, եկեք ցեղասպանությունից խոսանք, երկու բառով։ Քրդերը ցեղասպանել են, քրդերից պահանջ չունեք ժողովուրդ։ Ֆրանսիացիները, բրիտանացիները, ռուսները, ուղղակի միջնորդություն, գերմանացիները, ուղղակի միջնորդություն եւ միջամտություն ուներ ցեղասպանության իրականացման։ Մեկը քսիատվ է, մեկը հույսով արե, մեկը տեր չի եղել, մեկը առիթավորել է, առիթատվ է թուրքերին, մեկը առիթատվ է հայերին։ Այս ամբողջը չեք ուզում պարզանել։ Դες Էրդողանի խոսքն է, մեկ էլ Միացյալ Նահանգների նախագահի հայտարարությունը, այսքան պրիմիտիվ եք դուք նայում այս հարցին։ Ցեղասպանության հարցը այնց հարթ մի բան չի։ Հեսա Էրդողանը վեր կկենա կհայտարարի կասի, ընդունում եմ կներեք ու վերջ։ Այս մեծ մի հատ խաղ էր էլի, որը մենք այսօր պիտի կառավարենք։ Լավ, հիմա եւ կառավարենք ոչ պրիմիտիվ ազգի էմոցիոնալ պահվածքով, այլ խելքին զոր տալով, մտածված, դիվանագիտորեն։ 2009 թվական հայ-թուրքական արձանագրություններ թվում էր թե Ռուսաստան, Արևմուտք, Միացյալ Նահանգներ, հա, շահագրգիռ էին այս Հայաստանի։ Ռուսաստանը շահագրգիռ չէր։ Դե Լավրովն ինքն էր ասում էդիկ պատպիշի։ Ինչ պետք է ասեր։ Բա ինչ էր ասում։ Կոշիկը հանել խփել գլխին, ինչ էդի գիտեք ես ինչ է։ Դուք ձեր հարևանը երբ որ բան է խոսում ասում, դուք միշտ նրա հետի միտքը, միշտ տողատակում ասված կամ չասվածը հաշվի եք առնում։ Հենց հերթը գալիս է արտգործ նախարարների, դիվանագետներին, դառնում ենք միաչափ ընկալող, ասում սենց ասը ուրեմն էս նկատի ունի։ Այ Գերջան։ Հարևանը ասում է մի բան, դու տակից ասում ես տակից մի բան արել չասեց։ Դու չես մի հատ Ռուսաստանը շահագրգիռ չէր։ Լավ, Ռուսաստանը եթե շահագրգիռ չէր։ Հիմա դա ո՞նց կարա Ռուսաստանը շահագրգիռ լինի մի բանում, որին այդպես շահագրգիռ Հայաստանը գնում է դեպի Թուրքիա, հա, այդ սահմանների բացում հարաբերություն, մի խոսքով դեպի արևմուտք, Թուրքիայով դեպի արևմուտք։ Մենք Ռուսաստանը
հաստեղ Ռուսաստանին այդքան էլ դուր չի գալու այս ամեն ինչը, բայց սրանում է կայանում հենց մեր պատերազմի իմաստը հենց սրանում էր կայանում։ Եթե պիտի մենք միշտ հաճելի լինենք Ռուսաստանին, Ղարաբաղն է պիտի լինի Ռուսաստանին, Հայաստանն է Ռուսաստանին, մեր երեխեքն է Ռուսաստանին, սա Ռուսաստանին, բա պատերազմն ինչի համար էր։ Պատերազմի իմաստը ո՞րն էր։ Պատերազմի իմաստն էր, որ մենք մի հատ sense խառը կոմբինացիայի մեջ մտանք ու եթե խելացի գտնվենք, չընկճվենք, շարունակենք։ Ինչա ստացվում։ Ղարաբաղը գնում է սուբյեկտայնություն է ձեռք բերում ռուսական հովանու ներքո։ Հայաստանը դեպի արևմուտք է շարժում, նա անդե է կարող զարգանա, սաստեղ է կարող զարգանա։ Երկուսը մի տեղում չեն զարգանում։ Լավ, եթե գնա արևմուտք, ու խնդիրը ուշադիր, Ռուսաստանի ոչ թե թուրքերի հետ գրկախառնվելն է կամ արևմուտքի հետ գրկախառնվել, զարգանալն է խնդիրը։ Մենք պիտի զարգանանք տնտեսապես, գիտականապես, մշակույթի առումով կյանքը պիտի լավանացնի, պիտի հարստանա ժողովուրդը։ Բայց այս մենք հայտնվել ենք, եթե ձեր ասած սցենարով Հայաստանը Թուրքիայով դեպի արևմուտք, բա Ռուսաստանը։ Ռուսաստանն է Ղարաբաղ։ Ղարաբաղն է Ռուսաստան։ Մեզնից ձեր քաշելով։ Բա ոնց։ Հա, բա ոնց։ Հիմա դե իհարկե Ռուսաստան դրան չի համաձայնվի։ Ինձ թվում է Նիկոլ Փաշինյանը նաև որոշ չափով այդ գրավականն է, որ ինքը հələ որ Հայաստանը կպահի ռուսական ծիրի մեջ։ Բայց Նիկոլը լինի, ով ուզում է լինի։ Այլևս եթե չկա այն դասավորությունը, որը կար սրանից մի տարի առաջ, այս դասավորության մեջ վերջ առաջ Հայաստանը շարժվելու է դեպի արևմուտք։ Վերջ առաջ, սա անհնար է չշարժվի։ Ապահարզան եւ այսինքն այդ ապահարզանի պահը, եթե կա ապահարզան, ժամանակախնդիր է թե ապահարզան եղած անձինք իրանց համար երբ երկրորդ այսպես ընկեր կգտնեն։ Նրանք կգտնեն վերջ առաջ։ Դա ժամանակի խնդիր է։ Ինչքան ուզում է նոր ապահարզանը, դեռ ընկճված են, դեռ տրամադրություն չունեն եւ այլ, բայց շարժը լինելու է։ Ոստեղ մեզ պետք է այս խորագիտությունը, որ Արցախը պիտի զարգանա, շատ հզոր։ Այնքան հզոր որ մենակով կարանա Ադրբեջանին հարվածի։ Գոնե մի ուժեղ հարված Ադրբեջանին կարանա տա։ Միջև Արաս կդրի։ Այդ այնց հզորություն Ղարաբաղը կարա ձեռք բերի, կարա։ Ռուսաստանին դա պետք է։ Ռուսաստանը եթե համոզեց մեզ պահեց, Հայաստանով է էդի փորձելու Արաս դեպի հարվածումը ստանա։ Բայց եթե չկարացավ Հայաստանին պահել, մեկը ինքը միայն Ղարաբաղին այդքան ֆինանսավորելու է, որ նա լինի ցանկացած պահի մահակ Ադրբեջանի գլխի, որ Ադրբեջանը խելոք պահի։ Մենք էլ մեր հերթին կարող ենք հաջորդ պարտիան իրականացնել ու խաղալ եւ միշտ իմանանք որ թե իշխանությունները Արցախում, թե իշխանությունները Հայաստանի Հանրապետությունում սրանք գենետիկորեն, տելեպաթիայով իրար հետ կապված եւ մեծ նպատակի են ծառայում հայոց պետականություն, հայ ազգի, հայ ժողովրդի պետականություն, բարեկեցիկ վիճակ, երջանիկ կյանք։ Շնորհակալ եմ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի բժիշկ Հայկ Մանասյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։